Ես գիտեի, որ մենք միասին երջանիկ չենք կարողանալ լինել այստեղ, դրա համար նենց հյուզ ունեի, որ մենք փախնենք։ Իսկ դու միանգամից մատնեցիր ինձ։ Այս տարվա ամենակնարկված և ամենարեյտինգային նախագծերից մեկը եթերային կարճ դադար է վերցնում։ Եթե գործը մենք անենք, մենք արդեն ոչ մի բանի կարիք չենք ունենա։ Այն սիրած աղջիկը քոնն է լինել։ Գիտես, միշտ երազել եմ աղբեր ունենալ։ Իտոնի հաս չլինի։ Ում, սոսին։ Ու հետ եմ ողա։ Արակացանում էլի գողություն ա եղել։ Ինչ։ Դիտեք այս շաբաթ իրարդեմ հեռուստասերիալի անսպասելի շրջադարձերով սերիաները։ Իսկ մենք կվերադառնանք եթեր սեպտեմբերի 4-ից սիրված պատմության նոր զարգացումներով, լարված ու հետաքրքիր սերիաներով։ Աղջկաս առևանգել ու պահում եք։ Ինչ։ Ես բոյը պրծնալու է, ես գնամ իրան վերցնեմ ու մենք փախնենք։